Ճիշտն ասած, սկսեմ դժվարություններից, դժվարությունները միանշանակ կլինեն, քանի որ մենք միավորվում ենք 30+ պլյուս մեծամոր, այս մեխանիզմը պետք է աշխատեսվի, շատ դուրջ աշխատանք է, որին որ պետք է մենք նախապատրաստվենք. Դժվար է, որ աշխատակազմում մնում ենք երկու հոգի, աշխատակազմից դուրս գալացողներ են լինում, բայց ամեն դեպքում որպես համայնքի ղեկավար հաշվի չեմ առնում իմ պաշտոնը, այն որ ես պետք է տնորինեի ֆինանսական միջոցները, ես այդ իմ բանը մեծամտություն ինչ որ տեղ ընդունեմ, արդյունավետության մասին այս պահին լիարժեք չեմ կարող ասել, որ 100% լավ կլինի, քանի որ սիրում եմ, որ այն ինչի մեջով որ դու անցնես, պարտադիր պետք է անցնես, դրա ընթացքում հասկանաս, արդյունավետ է թե ոչ։ Բայց մտածում եմ, որ խոշորացված համայնքում կունենանք մեծ բյուջե, որ համայնքներում արդեն կծավալվի շատ լուրջ կարևոր աշխատանքներ։